Պաստորին պատգամավորն էին հաջողվեց գոնե հասնել նրան, որ երկու վրան տեղադրվի, ինչ կասեք ասեք։ Այո, շնորհակալ ենք։ Կասեմ եմ, որ մենք իրոք շատ շնորհակալ ենք, որտեղ մենք երեք ամբողջ օրը խնդրեցինք, որ թողեն մեզ մի փոքր տեղ հատկացնեն ներսը երեխաների համար, կամ եթե չէ չթողեցին, խնդրեցինք պալատկաները դնենք, դա էլ մերժեցին։ Երեխաները մեր հետ հավասար, փոքրից մեծ մնացել են դրսում։ Այդ պայմաններով կեսը մեքենաների մեջ, կեսը դրսում լուսացրել են։ Հիմա էլ շատ շնորհակալ եք մեր պատգամավորից, շատ հոգաչափ շնորհակալ ենք, որ այս հարցը լուծվեց։ Հիմա կսպասենք, մինչև լույս մենք էլի կնստենք, կսպասենք, տեսնենք լույսը բացվի, դան ինչ կասեն։ Մինչև երբ, որովհետև այսօր ասել եք, որ նստացույց եք, հա, անելու, մինչև երբ նստացույց էլ կանենք, ամեն ինչ էլ կանենք, մենակ թող այս հարցին լուծում տան։ Ոչ թե 2 հոգու տեղավորեն, 10 հոգու թողեն դուրսը կամ տանեն, հասնեն, չգիտեմ որտեղ։